Բացահայտելով Գյումրին, այսօր գտնվում ենք Վարպետեցիկի արհեստանոցում, որտեղ հենց գործի վրա տեսնում ենք, թե ինչպես են պատրաստում մեր Գյումրվա մուշուրբան։ Բաժակը հենց, այ բաժակը մենակ ասենք քուպաբը թերդ են սարքե, թե ուրիշ սարքողներ էլ կան։ Էլի են եղել։ Օրինակ կբերեն, ընգետ ծառել է, բայց մեկը դորից եմ, թե սիկ աշտեն բան է, ես սիկ պտի սվարկա ենեմ։ Իսկ կնիկ սվարկի տեղ չկա են ժամանակ, ինչուց են սարքել, թնդանոտի կիրզիկից, ավելի մեծ, ավելի բարձր, խոշոր։ Անիկ մի անգամից արդեն կլոր է, չէ։ Մի անգամից կլոր։ Հəbə ռուշկեն է սվարկա չեն է։ Չէ, ռուշկեն, զակլոպկով։ Զակլոպկով։ Նո են ժամանակի կոկների հայրիկից։ Կանտը գխարդեի, են մեջի կլգլացողը գսարկեի, ճայել տաղա հավասուն էի, ժամերով նստի, հեմի գործս անունն ինչ է։ Բայց ենք էդ բանը կար, որ սենք մեր տան մեջն է եղե պաբագան արվեստն է, ուրեմն ես է պտի ենեմ, թե ուղղակի սերն էլ կար ես բանի նկատմամբ են բաղ։ Սերը երգ է, հատկապես երբ որ լավ կստացվեր, հեմ ինձ համար աշտեն մեկ է, չնայած վատ չի եղնի, բայց որոշ դեֆեկտներ ես կտեսնեմ։ Դու խոսոցարից չստացվավ գիտես, խումեղ կդե։ Վայ։ Հա։ Դուր համար ես գործը պանկոսիր է, հա։ Կսե պարավն է դաժող չի եշտա, ինչ կենեն ուր եշտա, կրնաս չիդես, գիտես դու, իրան չեմ աշտնի գործը վրա է։ Ու համի մնացել է մենակ ստեղ, չէ, այսինքն մենակ Գյումրիում է որ մնացել է այս բաժակը որպես բան, ուրիշ տեղեր չկա ասպես։ Չէ, ուրիշ տեղեր չի էլ եղել։ Ամբողջ Հայաստան չկա, վերացավ։ Հա, բայց եղել է առաջ, որտեղ որ ասեցի որ ասենք Էրզրումից բանից։ Էլիկուդաս մոդրադը։ Հա, Էրզրումից բանից բերել են։ Ինձ էլ թվաց որ ասենք մեծ մարդիկ խո մենակ չեն եկել Գյումրի, չէ, ուր եղել է։ Չէ, առաջ եղել են։ Հա։ Բայց քիչ էին պղնձագործները։ Ընդհանրապես Հա, քիչ պղնձագործները, է։ Տես ժեշտանջիկ, պարտնոյ։ Հա, դարբին բան, դոնք Հա, դոնք շատ էին։ Իսկ պղնձագործ չէ։ Հնչի, չես հաշտնել։ Հնչի։ Որովհետև թանկ մատերիալ է։ Թանկ է։ Կենցաղի մեջ հատկապես այդ գյուղի աները ժողովուրդը գյուղի կատե բանը կեպեին պղնձի առավելությունը գիտես որն է չի կբնի տագը չի վառի իսկ էմալն ու ալյումինը ներժավը կբնիգը բաները բան կենեն չէ Այ ես հիշեմ որ մեր տունն է կար հին պաբիս տադիս են տադիս վայտե օժիտ բերած սպես Թե օժիտ բերած պղինձները էլի, հա, դոնք մենք էլ ունեինք տունը։ Երկրաշարժի ժամանակ էլ փրկել էին շենքերից բերել էին։ Ու այդ այնպես էր որ այդ սաղը մեծ ազաններին, նամաններին ժողովուրդը հենց պղինձ է քսեր, չէ։ Շատ ժամանակ երբ որ արդեն հետո էլ պղինձից էլ չէր։ Տղա ջան, դու գյումրեցու թորս։